խորհրդին իստում, ինչպես գործադիր մամլին իստում, միաձայն որոշվեց, որ կուսակցությունը երաշխավորում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ներկայացնի Տիգրան Սարգսյանին։ Նախագահի առաջարկությամբ և մեր միաձայն որոշմամբ Պաշտպանության նախարարի պաշտոնում երաշխավորվեց Սերյան Օհանյանի թեկնածությունը, իսկ արտաքին գործերի նախարարի պաշտոնում երաշխավորվեց Էդուարդ Նալբանդյանի թեկնածությունը։ Մյուս նախարարների հարցեր չեն քննարկել, քանի որ նաև մեզ օրենքը և սահմանությունը հնարավորություն է տալիս, և մենք դեռ ունենք ժամանակ։